Հոբիից մինչև եզակի հավաքածուի ստեղծում նկարիչների միությունում կայացել է Ռուզաննա Անդրեասյանի մատնոցների հավաքածուի ցուցադրությունը։ Բացառիկ նմուշները մատնոցները աշխարհի ու ժամանակի տարբեր հատվածներից անտարբեր չեն թողել ներկաներին։ 1730 մատնոցներ աշխարհի տարբեր ծայրերից։ Նկարիչների միությունում իր մատնոցների հավաքածուն ներկայացրեց Ռուզաննա Անդրեասյանը։ Մասնագիտությամբ ֆինանսիստիկին Ռուզաննայի այս հետաքրքիր հոբին սկիզբ է առել 3 տարի առաջ, իսկ թե ինչպես նա պատմեց մեզ այդ զրույցում։ Գաղափարը ծնվեց 3 տարի առաջ, երբ որ ես հարցս ինձ փոխանցեց մորս մատնոցը։ Դրանից հետո իմ մոտ միտք առաջացավ տարբեր ճանապարհություններից, տարբեր իրավիճակներից բերել մատնոցներ։ Հետո այդ միտքը գրավեց նաև իմ ընկերներին, հարազատներին, և ես հիմա ունեմ այն, ինչ որ ես ունեմ։ Արդեն ներկաներին տիկին Ռուզաննան ներկայացրեց իր հավաքածուի կենսագրությունը։ Հիմա դուք անցնեք սրահով և նայեք, շատ գեղեցիկ մատնոցներ կան, և ես կարող եմ նրանց մասին ժամերով խոսել, բայց հիմա ուզում եմ ասել, որ մատնոցների հավաքածուում կա 13-14 դարի սկսած մինչև մեր օրերը հաշվող մատնոցներ, որոնք իրենց հնությամբ զարմացնում են, և շատ շնորհակալություն իմ ընկերներին, որոնք իրենց ընկերները, բարեկամները, հարազատները, որոնք իրենց սիրո առհավատության դեպի ինձ անում են մատնոցների միջոցով։ Սիրո դրսևորումներ եղան նաև ցուցադրության ժամանակ, ծաղիկներից զատ նա նաև նվեր ստացավ մատնոցներ։ Նկարիչների միության նախագահ Կարեն Աղամյանը նկատեց, որ աշխարհի տարբեր ծայրերում գործող մատնոցների թանգարանների կողքին պիտի մտածել նաև հայաստանյան թանգարանի ստեղծման շուրջ, ապա Ռուզաննա Անդրեասյանին հանձնեց օրը նշանավորող պատվոգիր։ Ես ուզում եմ ևս մեկ անգամ շնորհակալություն հայտնել և նկարիչների միության կողմից այդպիսի մի պատվոգիր շնորհել Ռուզաննա Անդրեասյանին, սա երևի հետաշրջանակների մեջ կգերազանցի ձեր ինտերիերը։ Հյուրերից Սիլվա Կապուտիկյանի տուն թանգարանի տնօրեն Արմենու Հիդեմիրճյանը իր հետ բերել էր նաև բանաստեղծուհու մատնոց թանգարանային ցուցանմուշը։ Իսկ թե ինչ էր կարում այս մատնոցով, դուք ուղղակի Աբիբերյան կմնաք տեսնելով այս գեղեցիկ հագուստների մոդելավորումները։ Որնա տես ինչպես Պուշկինների, Եվգենի Օնեգինը նկարում բանաստեղծությունների, պոեմների վրա, այնպես էլ ինքը ստեղծագործությունների վրա, և կտրում, կարում էր, հագնում էր, ամբողջ Երևանը զարմանում էր, թե գաղթական թաղում ծնված գաղթականի դուստը Սիլվան ինչպես է կարողանում այսքան գեղեցիկ հագնվել։ Մատնոցների մասին բազմաթիվ հայ և օտար պատմություններն ու հետաքրքիր լեգենդները լրացրին այս հավաքածուի ներկայացումը։ Մատնոցներն իբրև զարդ, մատնոցներն իբրև գուշակության մասնիկ, իբրև սիրո դրսևորում։ Այդ պատմությունները շատ էին և գունեղ, ինչպես ցուցադրության մատնոցները։ Զարուհի Դիլանյան, Լեռնիկ Մկրչյան, Օրը լրատվական։